Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, ողջույն նրանց, ովքեր հենց հիմա պատահաբար միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Այսօր իմ ալիքում խոհանոցային անկյուն է, և ես ձեզ ներկայացնում եմ գազարով պերեց պահած ու տարբերակը։ Գիտեմ, որ պղպեղ է, բայց ժողովրդի մեջ տարածված է գազարով պերեց անվանումը, ուստի այդպես ես կնշեմ, քանի որ այն ավելի տարածված տարբերակ է։ Ուրեմն ամենահամեղ սառը նախուտեստներից մեկը, որը ձմռան համար ենք միշտ պատրաստում, այսօր կներկայացնեմ իմ տարբերակը, թե ինչպես եմ ես այն պատրաստում։ Իհարկե, շատ համեղ տարբերակ եմ ձեզ առաջարկելու, տեսեք ինչքան լավ է ստացվել, ոչ շատ ջրիկ է ստացվել, ոչ էլ շատ պինդ, անչափ հյութալի է, ախորժելի է, հոտը շատ լավն է, և հիմա ձեզ կներկացնեմ, թե որքան համեղ է նաև, կփորձեմ մի փոքր, չնայած գիտեմ արդեն, որ շատ համեղ է, ես եփվելու ընթացքում միշտ համտեսում եմ, և այդպես, որ համեմունքը, որ պակասում է, ընթացքում ավելացնում եմ, սակայն այսօր դրա կարիքը չստացվեց, քանի որ այս բաղադրատոմսը շատ փորձված է, և տարիներ առաջ ես այս տարբերակով էի պատրաստում և պահածոյեցնում գազարը պղպեղի հետ միասին։ Իհարկե ես մի տարբերակ էլ ունեմ, որը ավելի արագ է ստացվում, ընդամենը 40 րոպե, տեսանյութը կտեղադրեմ բնութագրման բաժնում, դուք կդիտեք։ Չնայած սա էլ շատ արագ է ստացվում, ես ունեմ իմ աշխատանքի արագ պատրաստվելու ձևը, ուստի դժվար չի թվում որևէ բան պատրաստելիս։ Գնացինք պատրաստելու և ինքներդ կհամոզվեք, թե որքան լավ է ստացվել։ Հիմնական ու անհրաժեշտ բաղադրիչներն են գազար, կարմիր կանաչ պղպեղներ, սող, իմ ունեցածը կարմիր է նաև, և լոլիկ, մյուս համեմունքները կավելացնեմ եփելու և պատրաստելու ընթացքում։ Բնականաբար բոլոր մթերքները լավ լվացել եմ, լվանալուց հետո առաջինը մաքրում եմ գազարը։ Գազարը կտրում եմ և արդեն նման դանակով հեշտությամբ կլպում եմ։ Իդեպ բաղադրատոմսը դուք կգտնեք բնութագրման բաժնում, տեսանյութի տակ, որտեղ որ հեշտեգով գրառում կա, դրա մոտ սեղմում եք ավելին և տեսնում եք թե բաղադրատոմսը, թե մյուս տեսանյութերը, որոնք համընկնում են այս տեսանյութի հետ։ Գազարը կլպելուց հետո պղպեղներն եմ մշակում, լավ լվացել եմ, հիմա ազատում եմ այս սերմնահատիկներից, իհարկե ջրով էլ կլվանամ, որպեսզի լիովին ազատվենք։ Օգտագործում եմ կարմիր պղպեղ, որովհետև սիրում եմ, երբ գազարով պղպեղը կարմիր է լինում, կարմիրով գեղեցիկ է, իսկ կանաչի համնել շատ է համեղ, այդ իսկ պատճառով կանաչել եմ օգտագործում։ Հերթը ասավ սոխին, որպիսի աչքերը չարցունկոտվեն սոխը մաքրելու ժամանակ, կարելի է մոնվառել և դնել սեղանին, որտեղ որ աշխատում եք, կամ էլ նման տարբերակով կտրեք սոխը, որը նույնպես օգնում է, որպիսի աշխատելու ժամանակ աչքերը չարցունկոտվեն։ Սրանք հնարքներ են, որոնք միշտ ես կիրառում եմ, և շատ արդյունավետ հնարքներ են։ Ահա, արդեն պատրաստ են, բանջարեղենը լավ լվացված, կլպված, կտրտած վիճակում է, հիմա սոխն ենք կտրատելու, սա ևս մի հնարք է, կիտրոնի հյութը կսում ենք այն տախտակի վրա, որտեղ որ պիտի կտրենք սոխը, սա ևս օգնում է, որպիսի աչքերը չարցունկոտվեն։ Ինչու եմ այսպես անընդհատ ասում, որովհետև սոխը պետք չէ աղալ, այլ պիտի կտրատենք, իսկ որը խնդիր է շատերի մոտ աչքեր արցունկոտվելու համար։ Այդ իսկ պատճառով առանց լացելու շատ հեշտ տարբերակով կտրատում ենք սոխը։ Արևածաղիկի ձեթ ենք օգտագործելու, բաժանում եմ ձեթի չափականակը 2 հավասար մասերի, մեկը լցնում եմ թավայի մեջ, և արդեն այս թավայի մեջ պիտի տապակեմ սոխը առանձին։
Սոխը դնում եմ տապակվելու և այս ընթացքում ես կմշակեմ մյուս բաղադրիչները։ Գազարը բաժանում եմ երկու մասի, վերևի բարակ մասը կիսում եմ նորից երկու մասի և ամեն մեկն էլ էրի երկու մասի։ Խորանարդաձև կտրատում եմ, իսկ ներքևի հաստ մասը բաժանում եմ երկու մասի, որից հետո երեք մասի եսպես և արդեն շատ հեշտ է խորանարդաձև կտրատելը, շատ ճիշտ է լավ դանակի ընտրությունը, որը որ կոգնի ավելի արագ կտրելու գազարը, գազարը ինքը մի քիչ դժվար է կտրատվում, բայց բարձր տրամադրությամբ և հավեսով աշխատում ենք, բնականաբար արագ էլ ստացվում է, վերջ գազարն էլ կտրատեցի, վերջացրեցի և հիմա ձեթի մյուս մասը լցնում եմ արդեն համապատասխան կաթսայի մեջ, որտեղ պիտի հիմնականում եփեմ, որի մեջ էլ լցնում եմ գազարը և դնում եմ տապակվելու։ Գազարն էլ պիտի առանձին տապակվի եսպես լավ տեղը տեղին, տեսեք սոխը արդեն տապակվում է, մինչև որ ոսկեգույն լինի, ինչու եմ առանձին տապակում, եսպես շատ համեղ է ստացվում առանձին տապակելուց, դե արդեն սոխը գրեթե պատրաստ է, գազարն էլ էստեղ տապակվում է, խառնենք գազարը և անցնենք պղպեղի կտրմանը, պղպեղներն էլ բաժանում եմ երկու մասի, նեղ պղպեղ եմ ունեցածը, եթե տեսնում եք, ձեր ունեցածը, եթե մի փոքր խոշոր կամ լայն լինի, կարող եք մի քանի մասերի բաժանել և բնականաբար էլի խորանարդաձև մի փոքր երկայնական է ստացում։ Ահա, պղպեղներն էլ կտրում ենք և արդեն անցնում ենք հաջորդ բանջարեղենի կամ բաղադրիչի մշակմանը։ Այս պղպեղների հետ ես օգտագործում եմ նաև մի փոքր կծու պղպեղ, դա ըստ ցանկության է, եթե դուք կծու չեք սիրում, չնայած շատ կծու չի լինում, ուղղակի համ է հաղորդում, այսպես շատ ավելի համը լավ է ստացվում, ահա պղպեղներն էլ ավարտեցի և արդեն ավելացնում եմ գազարի վրա, գազարը նորից խառնում եմ, արդեն լավ շոգեխաշվել է և արդեն պղպեղները վրան եմ լցնում, էլի խառնում ենք, լավ տապակվում է պղպեղը գազարի հետ, մինչ կտապակվի խառնելուց հետո կտրատում եմ արդեն լոլիկները, լոլիկները նույնպես խորանարդաձև եմ աշխատում կտրատել և ավելացնել արդեն տապակված պղպեղի և գազարի վրա։ Նման հերթականության պատրաստվող գազարով պղպեղը շատ լավ է ստացվում, համեղ է ստացվում, բացի այդ գազարը խրթխրթան է լինում և լավ եփված է ստացվում։ Արդեն տապակվել են թե պղպեղը, թե գազարը, ավելացրեցի լոլիկը, որից հետո էլի պիտի խառնեմ, թողնում եմ եփվի, ստուգում եմ սոխը պատրաստ է թե ոչ, ոսկեգույն է սոխը, նշանակում է լավ տապակվել է, ավելացնում եմ, նորից խառնում եմ, ավելացնում եմ նաև դափնե տերև, սև հատիկավոր պղպեղ և աղ, նորից խառնում եմ, թողնում եմ եփվի, իհարկե մարմանդ կրակի վրա եմ արդեն եփում, այս ընթացքում էլ կտրատում եմ կանաչին, մոտենում է արդեն պատրաստման ավարտը, կանաչին իմ տարբերակում մաղադանոս և համ եմ է, դուք կարող եք միայն մաղադանոս ավելացնել, կանաչին կտրատում եմ, բայց ես պիտի անպայման ավելացնեմ տոմատի մածուկ, քանի որ սիրում եմ, երբ գազարով պերեցի գույնը կարմիր է լինում, այդ իսկ պատճառով տոմատ եմ ավելացնում, չնայած տոմատն էլ լավ համ է հաղորդում, շատ քաղցրու չի ստացվում գազարը, կոտրում է այդ քաղցրությունը, ահա նման խտությամբ ջուր շատ չեմ ավելացնում և արդեն սա էլ լցրեցի կաթսայի մեջ, մնում է մի լավ խառնել, ավելացնել կանաչին, մի քանի րոպե էլ կանաչին եռում է և արդեն պատրաստ է գազարով պերեցը իմ տարբերակով, գույնը շատ լավ էր, լավ կարմիր է, հիմա կանաչին ավելացնելուց հետո կթողնեմ մի քանի րոպե էլ կերա
Եվ արդեն պատրաստ է։ Տեսեք ինչքան լավ է ստացվել, շատ հյութալի է ստացվել, գույնը արտակարգ է ստացվել, թե կարմիր պղպեղն է լավ գույն տվել, թե տոմատի մածուկը։ Ձմեռվա համար բանկաները 30 րոպե եռացրեք, որից հետո արդեն ձմռանը կվայելեք այս ամենահամեղ, ամենագեղեցիկ, ամենահյութալի նախուտեստը գազարով պղպեղը կամ պերեցը։ Այսօր այս հրաշալի բաղադրատոմսը ներկայացրեցի, պատրաստեք և ինքներդ կհամոզվեք։ Առողջ մնացեք, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։ Ցտեսություն, պաչիկներ բոլորիդ։